Բարև բոլորին, Լուսինը անցնում է կշարք նշան, օգոստոսի 8-ին, ժամը 13:16 րոպեից մինչև օգոստոսի 11-ը, ժամը 02:18 րոպե։ Երբ Լուսինը գտնվում է կշարք նշանում, դա հարստության, գեղեցկության, սիրո Վեներայի տունն է։ Այս օրերին ձեզ հաջողություն կբերի ձեր հավասարակշռվածությունը։ Ցանկություն կունենաք լինել շքեղ եւ էլիտար։ Արդարության պետք է հասնել ոչ թե ուժի միջոցով, այլ լավ դիվանագիտությամբ։ Նոր ծանոթություններ բարենպաստ չէ։ Բարենպաստ շրջան է իրավաբանների, իրավապահների, քաղաքական գործիչների, հոգեբանների, հասարակական աշխատանքով զբաղվողների համար։ Նաև բարենպաստ է կանացի գեղեցկության ոլորտում աշխատողների համար։ Այս ժամանակահատվածում ծաղկում են գեղեցկության սրահները, շքեղ հագուստի եւ կոսմետիկայի վաճառքը։ Հիանալի կլինի, եթե այցելեք Վարսահարդարի մոտ, նոր սանրվածքի եւ նոր կտրվածքի համար։ Ովքեր ունեն տոնակատարություններ, նորաձևության ցուցահանդեսներ, ներկայացումներ, ապա հաջողությամբ կավարտվին։ Ինչպես նաեւ այս շրջանը բարենպաստ է մերսման մասնագետների, լուսանկարիչների եւ արվեստագետների համար։ Ֆինանս. Այս քանի օրերը ձեզ կբերեն ֆինանսական հաջողություններ, արժեքավոր պայմանավորվածություններ։ Կարող եք այս երկու օրը գնումներ կատարել, դրանք շատ երկար կօգտագործեք։ Ովքեր սիրում են յուրահատուկ եւ բացառիկ իրեր, օրինակ կոլեկցիայի համար, ապա այս օրերը հիանալի են դրա համար։ Համենայն դեպս այս օրերը շատ գայթակղիչ են, չափազանց թանկարժեք իրեր գնելու համար։ Հիանալի ժամանակաշրջանը, որպեսի գեղեցիկ եւ շքեղ իրեր գնեք տան համար։ Կահույք, գեղեցիկ արվեստի գործեր, հնաոճ իրեր, ինչպես նաև հագուստ եւ օծանելիք։ Ներդաշնակ եւ պարզ սիրո օրեր են։ Ոմանք հիմք կդնեն ամուսնական կյանքի, կնշանվեն կամ ամուսնության առաջարկ կանեն կամ կստանան։ Այս երկու օրը հիանալի է ամուսնության համար։ Այսօր հետևեք ձեր բոլոր խոսքերին, քանի որ շատ կարևոր է, թե ինչպես եք արտահայտվում։ Եթե ցանկանում եք որևէ տպավորություն թողնել կամ ձեր սիրելին ձեր մասին ավելին իմանա կամ սկսի ձեզ ճանաչել, ապա այս քանի օրը կարող եք ծաղիկներ կամ նվերներ անել։ Ծաղիկները կարևոր չէ, կգնեք թե կքաղեք դաշտից, քանի որ կապ ունի միայն ցանկությունը, որ ձեր սիրելիներին երջանիկ տեսնեք։ Բարենպաստ չէ ալկոհոլի չարաշահման գրեհիկության համար։ Կոպտությունն ու շտապողականությունը կարող են փչացնել ամեն ինչ։ Պետք է լինել պարզ, հարաբերություններում մաքուր, նրբագեղ, ներդաշնակ եւ համբերատար։ Երեխաներն այս օրերին ավելի խաղաղ են, տրամադրված են լինում շատ շփվելու, ձգտում են լինել իշխող, իսկ արդարության զգացումը իրենց ներքաշում է վեճերի մեջ։ Օգնեք նրանց գտնել արդար լուծում, սովորեցրեք նրանց շտապողականություն եւ զսպվածություն։ Երեխայի հետ փոխշահավետ պայմանագիր կնքեք։ Թողեք թող իրեն դիմահարդարի, եթե ցանկանում է։ Իհարկե միայն աղջիկներին։ Եթե կարծում եք, որ ավելորդ քաշ ունեք, ապա ճիշտ ժամանակն է սկսել դրանք կորցնել։ Այս երկու օրը շատ շարժվեք, ֆիզիկական շատ աշխատանքներ կատարեք, զբաղվեք սպորտով այնքան, մինչև քրտն արտադրություն լինի եւ շատ առատ։ Սանրվածքներ. Երբ Լուսինը կոշարք նշանում է, ապա կտրված մազերը շատ ուշ են աճում, բայց նրանց կառուցվածքը չի փոխվում։ Մաշկի խնամք. Շատ բարենպաստ օրեր են կոսմետիկ պրոցեդուրաների համար, բոլոր տեսակի մաշկի խնամքի համար։ Շրջապատեք ձեզ գեղեցկությամբ եւ հարմարավետությամբ։ Այս երկու օրը կարող եք համեստ դիմահարդարում անել եւ կրել նուրբ երանգներով զգեստ։ Կշարք կանայք կարող են դժգոհել իրենց արտաքինից, բայց հավատացեք, դա միայն ձեր կարծիքն է։ Խոյերի եւ խեզգետինների մոտ կարող են առաջանալ ալերգիկ ռեակցիաներ։ Ցուլերը, կույսերը եւ այծեղջյուրները կարող են մաքրել մաշկը, դիմակներ եւ կոմպրեսներ դնել։ Խեզգետինները եւ կարիճները կարող են գոլորշու լոգանք ընդունել բուսական բույրով։ Բարենպաստ է դեմքի եւ պարանոցի պլաստիկ վիրահատությունները, ինչպես նաեւ քթի, ականջների, կզայքի ձևի շտկման, մազերի ֆոլիկուլների փոխպատվաստման, ինչպես նաև վնասված հոնքերի եւ թարթիշների վերականգնումը։ Ովքեր սիրում են դարչինի եւ մանդարինի բույրերով օծանելիքներ, ապա կարող եք գնել այս շրջանում։ Կարող եք մարզումներ անել աչքերի շուրջ, վարժություններ անել
ողնաշարի ճկունության համար, ինչպես նաև ամբողջ մարմնի մերսում։ Մաշկը այս օրերին կընդունի բոլոր օգտակար նյութերը, որոնք եթերային յուղերից պատրաստված կլինեն։ Եթե դուք ինքներդ եք որևէ բաներ պատրաստում ձեր դեմքի համար, ապա լավ կլինի ավելացնեք մի փոքր եթերային յուղ։ Աչքերի մարզումներ կարող եք անել անգամ, եթե նայեք հաճախ երկնքին։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ձեր երիկամներին, միզածորանին, միզապարկին, երակներին, մաշկին, ենթաստամոքսային գեղձին, ինսուլինին և գլուկագոնի մակարդակին։ Վիրահատություններ աճող լուսնի և լիալուսնի ժամանակ չի թույլատրվում։ Այսքանը ձեզ հաճելի օրեր։